Նախ բարի երեկո բոլորին, այսօրվա մեր թեման հիմնականում մեր նորեկների համար էր, ընդհանուր ցանցային մարկետինգի կապը մեր Faberlic ընկերության հետ։ Մենք սլայդներով սեմինարը կսկսենք, բայց սկզբում լսենք մեր Գայանեին։ Գայան, սկսի։ Հա, Ջին ջան, մերսի։ Աղջիկներ ջան, նորից բարի երեկո, քանի որ ունենք նորեկներ, մարդիկ, որ նոր են միացել մեզ, ներկայանամ, ովքեր չեն ճանաչում ինձ, ոնց հասկացա, մարդիկ կան, դեռ չենք զրուցել, անհատական զանգ չեմ ունեցել ձեզ հետ։ Ես Գանեն եմ Ավետիսյան, մոտավորապես 5 տարիա, որ գրանցված եմ Faberlic կազմակերպությունում, դե գրանցվել եմ բոլորի պես, որպես իմ համար օգտվող, գնորդ, հետո քիչ-քիչ հասկացա, որ ստեղ կա նաև լուրջ հնարավորություն գումար աշխատելու, լուրջ հնարավորություն հարստանալու, ինչի չէ, ու ինձ շատ ավելի հետաքրքրեց այս գործը, և ես սկսեցի սովորել, փորձել, սխալվել, խոսքով ինչ կա, իմ գլխին եկել է, ու այդ ամեն ինչի մեջով անցնելով, հաղթահարելով, ես հասա նրան, ինչին ձգտում էի, և այս պահին ձգտում եմ շատ ավելի մեծ նպատակների, մինչև բնակարան, որ իմ համար շատ մեծ երազանք է եղել, անիրական թվացող, որ մտածել եմ շատ երկարապետ դրա համար աշխատել, տանջվել, բայց ես այդ բնակարանը ունեցա մոտավորապես 3 տարի միայն ու միայն ցանցային մարքեթինգով զբաղվելու շնորհիվ։ Հիմա շատ ավելի մեծ են նպատակները, իհարկե ձեզ հետ միասին, որովհետև դուք գիտեք, որ ձեր նաստավնիկները, այն մարդիկ, ովքեր ձեր վերևում են, ովքեր ձեզ հրավիրել են, իրանք միայն ու միայն աճում են նրա հաշվին, երբ որ թիմում մարդիկ ավելի կանում են, աճում են։ Այսինքն, երբ որ դուք աճում եք, դուք գումար եք աշխատում, մենակ այդ ժամանակա ձեր հովանավորը աճում։ Հենց դրա համար էլ այս գործը ունի մեծ առավելություն թիմային աշխատանք, դրա համար էլ մեկը մյուսին օգնում է, դրա համար էլ մենք ստեղ մեկս մյուսին ձեռք ենք մեկնում, ու մեկի աճը չի վնասում մյուսին, ամենակարևորը, ի տարբերություն տրադիցիոն բիզնեսների, որտեղ մյուս գործընկերոջ աճը զարգացում է, վնասում է մյուսին։ Մեր մոտ նման բան չկա, դրա համար մենք շատ շուտ ուզում ենք, որ մեր թիմ եկած մարդիկ սովորեն, գումար աշխատեն, աճեն, որովհետև այդ դեպքում մենք միայն ավելի բարձր աստիճանների հասնում։ Իսկ ովքեր որ ավելի մեծ նպատակներով են, իրանց հետ աշխատանքը, պլանավորումը ավելի մեծ է լինում և ավելի հեռուն ենք գնում այդ մարդկանց հետ։ Ցանցում ունենք արդեն շատ տնորեններ, լիդերներ, փող տնորեններ, տարբեր մակարդակի հասած մարդիկ, ովքեր արդեն ֆինանսապես կայացած են, ունեն իրենց օֆիսները, իրենց թիմերը, ու օֆիսը պարտադիր պայման չի, շատերի համար օֆիսը հենց իրենց տունն է, ովքեր սիրում են տնից աշխատել, իրենց ընտանիքից չկտրվել, դուք կարող եք ձեր տանը, ձեր օֆիսը ունենալ, ձեր աշխատանքային անկյունը, այսինքն։ Բայց նաև նշեմ, որ ովքեր սիրում են գրասենյակում աշխատեն, հագնվեն, դուրս գան, օֆիսային էլի լինի իրանց աշխատանքը, շուշուտ հանդիպումներ իրականացնեն, դուք կարող եք նաև օֆիս ունենալ սկսած 600 բալից։ Այդ հնարավորությունը կա մեր ցանցում, ես ցանկացած լիդերին օգնում եմ այդ հարցով, ովքեր ուզում են նաև իրենց գրասենյակը ներկայացուցչություն ունենալ, բացում ենք սկսած 600 բալից։ Հիմա ցենց ընդհանուր որպես ծանոթություն մի փոքրել իմ մասին, գործի մասին արդեն պատկերացրեցիք, ինչ մասշտաբներով աշխատանքը տարվում։ Ընդհանրապես էլ ամուսնացած եմ, ունեմ 1 աղջիկ, 1 տարեկան։ Հիմա ձեզ ուզում եմ ես մի փոքր պատմեմ մեր աշխատելու ոճից, իսկ Ձիանան արդեն ավելի կոնկրետ այսօր ձեզ կտա մի քանի աշխատանքային ինստրուկցիաներ, թե ինչից պետք է սկսել, ինչի հենց Faberlic-ը մենք ընտրեցինք այս գործը առաջտանելու համար, ու մի քանի այլ ներփություններ, որոնք ձեզ սկզբի համար շատ պետքական են, որ դուք ճիշտ սկսեք, ճիշտ ստարտ անեք։ Ես մի փոքր ուզում եմ պատմեմ մեր համակարգի մասին, մեր աշխատանքային համակարգի մասին, որովհետև առանց դրա չի կարա լինի հաջողություն, հատկապես ինչ-որ մեծ ու խորը արդյունքներ ուղղակի անհնար կլինի, որովհետև չունենալ համակարգ նշանակում է աշխատել ոնց պատահի, ոնց ստացվի։ Իսկ դա մեր ոճը չի, մենք ունենք կոնկրետ աշխատելու համակարգ, մոդել, կոնկրետ ձև, որը փորձարկված է, որը տվել է իր արդյունքները, այսինքն մեր թիմ եկած ոչ մի գործընկեր չի մտածում, բա ես ինչից սկսեմ, բա ես ոնց ասեմ։ Իսկ դա ձեր համար շատ մեծ առավելություն է, որը դուք պետք է հասկանաք և վերցնեք, ուղղակի անեք։ Ստացվում է, որ ձեզ ոչ թե ասում ենք, գիտեք, կարելի է շատ փող աշխատել,
Գիտեք, մենք հասել ենք սրան, գիտեք, կան սենց հնարավորություններ, սենց արդյունքներ, դու կարաս քո նպատակին հասնես ու վերջ, այսինքն ոչ թե ուղղակի ինֆորմացիոն օգնություն, այլ ձեզ նաև ասվելու է, թե դուք ոնց անեք։ Ոչ միայն թե ձեզ ինչ կարա սպասվի, նաև դուք ոնց հասնեք դրան, իսկ դա օրինակ իմ դեպքում տես չի եղա, ես ամեն ինչ իմացել եմ, որ շատ բաների կարելի հասնել, բայց թե ոնց անեմ, չեմ իմացել ու դրա համար էլ ես կարելի ասել մոտ 2 տարի չեմ ասում կորցրել եմ, որովհետև շատ-շատ փորձ եմ ձեռք բերել, բայց ծախսել եմ մոտ 2 տարի, մինչև հասել եմ գոնե տնորենի մակարդակի։ Այսօր ես բոլորին վստահորեն ասում եմ, հավատացնում եմ, որ 1 տարում հանգիստ կարելի է հասնել այդ տնորենի աստիճանին։ Ինչի հենց տնորեն ու տնորեն ասելով ինչ մենք նկատի ունենք, ոչ թե մարդկանց ղեկավար, այլ մեր ֆիրմայում նենց է, որ ըստ մակարդակների, ըստ աստիճանների ֆիրման մեզ տալիս է կոչումներ, ստատուսներ եւ դրա դիմաց վարչատրություններ։ Բոլորս ձգտում ենք տնորենի ստատուսին, որովհետեւ տնորենը ամենաբարձր տոկոսի գումարն է վաստակում, մոտ 23% շահույթ ունի ամբողջ թիմային գնումներից։ Դրա համար, եթե դա է ամենաբարձրը, բոլորը ինձ թվում է պետք է այս գոնե դրան ձգտեն, իսկ դրանից ավելի մասին խոսենք արդեն, երբ որ դուք պատրաստ կլինեք ու կցանկանաք ավելին լսել։ Ամեն դեպքում տնորենները վաստակում են 250-ից մինչև 400 000 դրամ, կախված թիմի դասավորվածությունից, այսինքն դուք կարող եք 2 հոգով հասնել դրան, այսինքն ձեր թիմում զարգացնելով ընդամենը 2 ճյուղ, կարող եք զարգացնել 3 ճյուղ և մինչև 5 ճյուղ, այսինքն 3000 բալն է, մարքեթինգ պլանը կքննարկենք դեռ, բայց արդեն ինձ թվում է Ջին ջան իրանք մոտավորապես պատկերացնում են, չէ՞, մեր բալերը, մարքեթինգ պլանը ոնց է։ Հա, Գայ ջան, ես ընթացքում էլ կասեմ նորից։ Շատ լավ։ Այսինքն մեր նպատակը այստեղ եղած բոլոր մարդկանց հետ 1 տարվա կտրվածքով 3000 բալ։ Իհարկե մենք դա վերածում ենք փոքր գործողությունների, այսինքն մենք պլան ենք կազմում, թե մեզ 1 ամսում ինչ աստիճանի պետք է հասնենք, 2 ամսում ինչ մակարդակի, 6 ամսում ինչ, ու տենց այդ մեծ, ասենց ասած նպատակը 3000 բալը փոքրացնում ենք, վերածում ենք ամիսների, շաբաթների, օրերի ու սկսում ենք գործել։ Սկսում են գործել արդեն ամեն օր, որովհետև բնականաբար ամեն օրը նշանակություն ունի, եւ եթե մեկ օր էլ կորցնում ենք, հետ ենք ընկնում։ Արդյունքում կորցնում ենք մարդիկ, կորցնում ենք ժամանակ, որը հետ չի գալու։ Դրա համար պետք է հասկանաք, որ սա էլ է ձեր աշխատանքը, պետք է համակարգված աշխատեք, որովհետև համակարգի համար 1 կանոնը դա սիստեմատիկ աշխատանքն է ամենօրյա։ Այսինքն, եթե կա համակարգ, բայց չկա սիստեմատիկ աշխատանք, համակարգը հավասարը ոչ մի բանի։ Դուք պետք է այս գործին ամեն օր գոնե մինիմում 2 ժամ հատկացնեք, եթե դուք իրոք ստեղ լուրջ նպատակով եք։ Հիմա մարդիկ կան, որ գալիս են, ոգևորված, 10 դասերը նայում են, ուզում են, բայց մեկ էլ ինչ-որ մի հատ առիթ պետք է լինի, մի 5 օր այդ առիթին են պատրաստվում ու մի 5 օր մենք չենք կարում իրանց հետ կապ հաստատենք։ Բայց այդ ընթացքում իրանց թիմ մենք գրանցում ենք նորեկներ, ենթադրենք, ուզում ենք ծանոթացնենք, ուզում ենք մի փոքր link օգնի, հելի չհաշված, որ նորեկի փոքրան մոտ առաջի 2 ամիսը նորեկները մի 20-30%-ով են գործով զբաղվում, մնացած իրանց ուսուցումն է, նյութերն են նայում, սովորում, գրառումներ են անում, իսկ մնացած 60-70% աշխատանքը անում են նաստավնիկները ձեր փոխարեն։ Ձեր գործը գոնե 30%-ով շփում են մարդկանց հետ, ու մենք կգրանցենք ու ինչ հանձնարարություն կտանք, քննարկումներ ամփոփում, գոնե այդ մինիմալը պետք է արվի։ Եթե դուք օրերով կորեք, դուք մեծ բանկը կորցնեք, ձեր հետ ուզում եմ մաքսիմում պարզ լինեմ, մենք չենք կորցնի, բայց դուք կկորցնեք, որովհետև ովքեր ստեղ ոչ սիստեմատիկ են աշխատում, ովքեր հələ չեն որոշել ինչ են ուզում, մենք ուղղակի չենք լարվում իրանց վրա, իրանց չենք անհանգստացնում, բայց այն մարդիկ, ովքեր լուրջ արդյունքներ են ուզում, իրանց այդ աշխատանքը ամենօրյա է լինում։ Եթե դա ձեզ դուր է գալիս եւ դուք իրոք դուք ուզում եք իրոք ասենց ասած հասնեք լուրջ արդյունքի, ուրեմն դուք պետք է մենակ ուրախանաք դրանից, ինձ թվում է։ Ոչ թե ասեք, վայ, գժվացրեցին, ամեն օր զանգում են, ամեն օր հանձնարություն են տալիս, դասեր, էլի վիդեոներ, եթե դուք պետք է դրանից նեղվեք, մենք անելու բան չենք ունենա միասին, դուք կարաք ուղղակի ձեր համար գնումներ անեք տեղից, ձեր շամպուն առնեք, ձեր գլուխը լվակ ենթադրենք, ձեր հիգենիկ խնամքի միջոցներ, որ դուք մեկը առնում եք, առնեք զեղչերով, նվերներով բավարարվեք, ու էդ էլ է նորմալ, իք մար դրանից ուրախանում է, իրան լավ ազգում, իրան բավարարված ազգում։ Բայց եթե դա ձեզ չի բավարում եւ դուք ուզում եք նաեւ
փող աշխատեք, գումար աշխատեք, առաջինը դուք պետք է խեղդեք ձեր նաստավնիկներին, դուք պետք է անհանգստացնեք ձեր նաստավնիկներին, Դիաննայի կյանքը պետք է ուտեք, ասենք ասեմ առաջինը Դիաննայի, որովհետև Դիաննա Ներսիսյանի ճյուղում եք դուք, իհարկե ես գիտեմ, որ կյանքը ուտում եք, ես գիտեմ, որ Դիաննայի ներվերը լավ հերիքում է, եւ գիտեմ, որ դուք մենակ ուրախ եք, երբ որ մարդիկ զանգում են, այդ անհանգստանալ բառը կատակ է անում, ճակերտների մեջ վերցրեք անհանգստացնել, որովհետև շատերը մտածում են, որ իրանք մեզ անհանգստացնում են, որ ասում եմ, ինչի՞ չես զանգում, չես շփվում, ուրեմն դու ոչ մի հարց չունես, դու գործ ես սկսել, ասում եմ, դե մտածում եմ չանհանգստացնեմ, դիցաղս գալիս է, ասում եմ, դու ո՞նց ես այդ խելքովդ փող աշխատելու, ասում եմ, դու պետք է ինձ այնքան զանգես, այնքան հարց տաս, մինչև սաղ իմանաս ու դու սկսես փող աշխատել, հենց փող կաշխատես, գնա աշխատի, մարդիկ կան, որ արդեն փող են աշխատում, իրանք մեզ օրերով չեն զանգում, որովհետև արդեն ամեն ինչ գիտեն, իրանց մոտ նորմալ է, մենք չենք անհանգստանում էլ։ Մեր համագործակցությունը արդեն լինում է սեմինարների տեսքով, շփում, խորհրդակցություն, ոնց է գործերը, ի՞նչ նոր պլաններ ունես, իրար հետ կիսվում ենք, խորհուրդ ենք տալիս, բայց դուք գոնե պետք է տնօրենի մակարդակի հասնեք, եթե չեք հասել, ուրեմն դուք չպետք է հանգիստ նստեք տեղներդ, կամ էլ նաստավնիկին, ով ձեր ուղեցույցն է, ում ամեն խոսքը ձեզ պետք է այսօր, ամեն խոսքը թանկ է ու պետք է վերցնեք, կիրառեք, դուք թողեք ու մտածեք, լավ դե թող ինքը ինձ զանգի, դուք այնպես հետ եք ընկնելու ու այն մարդիկ, ովքեր աչքի չեն ընկնում, ովքեր իրանք ակտիվ չեն, ավտոմատ նաստավնիկի ուշադրության կենտրոնից դուրս են մնում, եւ դա կարգն է, այնպես որովհետեւ ամեն օր մեզին գալիս են մարդիկ, եւ մենք ոչ մեկին չենք նստում նայում մարդկանց դեմքին ու ասում ու մտրենք ում չէ, եթե մարդը եկել է լուրջ նպատակով, մենք իրան ընդունում ենք հենց այդպեսին, բայց արդեն հետագա գործողություններից է կախված, ովքեր մեր մոտ առաջի պլան կգան եւ ովքեր կհասնեն մեծ արդյունքների, մենք ոչ թե հատուկ ընտրում ենք, այլ մենք նայում ենք մարդու գործողություններին, ով ամեն օր հարցեր տալիս, ով ամեն օր մեր տված հանձնարարությունները անում, 10 օրում երևում է ով աստեղ արդյունքի հասնելու, 3-4 օրում երևում է արդեն ով ով է, այնպես որ դուք առաջինը դուք հասկացեք, որ ձեզանից շատ բան կախված է, իհարկե ձեր նաստավնիկներից, ձեր խորհրդատուներից էլ ձեր գործի 50%-ն է կախված, բայց ուղիղ կեսն էլ ձեզնից է կախված ու ձեր ակտիվությունից, եղեք մաքսիմում ակտիվ, այսինքն խորհրդնա բոլոր նորեկներին ու նաև թիմի անդամներին, ովքեր հələ չեն հասել նրան, ինչին ձգտում են, ես իմ նաստավնիկներին մինչև գիշերվա 11-ը 12-ը զանգում է, եթե ես ունեի հարց, ես չէի կարա գնայի հանգիստ քնեի, ես զանգում եի, գրում եմ, ասում եմ, ես աշխատում եմ, ինձ օգնություն ա պետք, ու իրանք մենակ ուրախ են, որովհետև ես իրանց թիմում պոտենցիալ դիրեկտոր է, իսկ այդ նշանակում է իրանք պարկելու են քնեին ու ինձանից լիքը փող ստանային, այ հենց դրա համար էլ ես դուխով զանգում եմ իրանց ու իմ ցանկացած հարցով, ոչ թե անհանգստացնել, այլ դիմում եի, իրանք էլ սիրով պատասխանում են, որովհետև հենց այսօր, այսօրվա դրությամբ իմ նաստավնիկները ամենաշատ փողը ինձից են ստանում ու մենք կարող է 10 օրով 20 օրով չխոսանք, որովհետև ես արդեն անկախ մարդ եմ, չէ, բայց ինչի հաշվին եմ ես դրան հասել, սովորելու, հմտանալու հաշվին, եւ նույնը ձեզ ենք սովորացնում ենք այսօր, դե մի փոքր համակարգի հետ կապված ճակերտները բացեմ ու անցնենք առաջ, համակարգը հենց այն է, որին հետևում են ձեր նաստավնիկները, համակարգը պետքա դուք սովորեք, ուսումնասիրեք, որ հասկանաք կոնկրետ ինչ համակարգով են ձեր նաստավնիկները աշխատում, շարժվում առաջ, որովհետև առանց դրա ոնց ասես շատ դժվար կլինի զարգանալ, հատկապես գնալ տնօրենի մակարդակի հասնել կամ ինչ-որ ուրկուզ լուրջ կարգավիճակի հասնել, իրոք հնարավոր չի լինի, դա արդեն համակարգ ասվածը հստակ գործողությունների ցուցակա, թե դուք ինչ պետքա ենթադրենք նայեք, սովորեք, ձեր Skype հանդիպումներ կլինի, թե ասենք ինչ-որ վիդեո հոլովակներ, որ ուղարկում են, եթե ուղարկում են, պետքա նաստավնիկների կողմից ուղարկված ցանկացած նյութ ուսումնասիրեք ու տեղյակ պահեք, որ նայենք, որ առաջ անցնեք, հենց սրանից էլ ամեն ինչ սկսվում է, եւ իհարկե հաջորդ քայլը ակտիվացիան է, ակտիվացիան ինչի համար է, որ դուք արդեն հասանելիություն ունենաք, դուք հնարավոր է հələ նորեկներ չունենաք, բայց մեր թիմ, նորից եմ ասում, ամեն օր մեզ դիմում են մարդիկ, ամեն օր մենք ռեկրուտինգի մեջ ենք, մենք արդեն դրա մեջ հմուտ ենք ու մենք չենք սպասում, թե մարդը երբ գրանցում կանի, եթե մարդը ուսուցմանը հետևում է, ինքը ակտիվ է, ինքը իրոք սովորում է, մենք մեր կողմից նման մարդկանց թիմերում գրանցումներ ենք անում, մենք մենակ նայում ենք մարդու որակապես իրա տեսակին, թե մարդը ինչքանով է
ակտիվ ուսումնասիրում ա, իրոք սովորում ա, իրոք օգտակար մարդ ա, թե ոչ, որովհետև ձեր թիմ մարդ է կամ գոնե մի քիչ է դուք պետք ա շփվեք արդեն, ծանոթանաք, մեզ օգնեք, մենք ինչ-որ գործը կիսենք, դուք էլ զանգեք, հանձնարություններ տաք, որովհետև ձեր թիմ եկած մարդը նաև ձեր թիմի անդամն ա, ու առաջինը դուք պետք ա ոգևորվեք, որ այդ մարդուն ճանաչեք, օգնեք, քանի որ իրանց հաշվին դուք աճելու եք։ Դե մնացածը արդեն պլանավորում ա, որ չեմ ուզում այսօր խոսեմ, մոտ օրերս պլանավորում թեմայից կխոսենք, եւ ձեզ ես քայլ առ քայլ կասեմ, թե ոնց պետք ա պլանավորենք ամեն օրը, ամեն շաբաթը, ամիսը նաեւ, ոնց ա լինելու այդ պրոցեսը, եւ մեզ ինչի ա դա տանելու 1, 2, 3 ամիս անց ենթադրենք, ու արդեն կոնկրետ ժամկետում մենք ինչերի կհասնենք։ Ընդհանուր կարևորը, որ դուք արդեն ձեռք բերեք ինստրուկցիան, աշխատանքային բոլոր գործիքները, նյութերը, Ձիաննան ձեզ կտրամադրի, ձեզ ինչ պետք է աշխատանքային բոլոր գործիքները ձեր ձեռքի տակ ունենաք, ակտիվացիաների ուղղությամբ սկսեք աշխատել, ուսումնասիրեք ամբողջ պրոդուկցիան, որ իմանաք ինչ կա ձեր խանութում ընդհանրապես, որովհետև դուք արդեն ունեք օնլայն խանութ։ Ճիշտ է, դուք ապրանքին չեք գտնելու, ոչինչ չեք վաճառելու, բայց դուք ունեք ձեր խանութը, որը որ պետք է լավ ներկայացնենք մարդկանց, որ իրանք էլ գան ու սկսեն իրանց գնումները տեղափոխել մեր խանութ, այդ ինֆորմացիայի վրա պետք է լավ աշխատենք, բայց պետք է առաջինը դուք լինեք լավ խորհրդատու անկախ ամեն ինչից։ Դա շատ կարևոր նախապայման ա, մնացածը արդեն ուսուցումը ձեզ քայլ առ քայլ մենք առաջ կտանենք, դուք արդեն ամեն հանդիպումից մի նոր բան կսովորեք, ձերը կվերցնեք, ինչը ձեզ պետք է ամեն ուսուցումից։ Դե Ձին ջան, դու շաունակի արդեն, մնացածը չեմ ուզում շատ խորանա, որովհետև ուզում եմ առանձին պլանավորում թեմա անցկացնենք աղջիկների հետ հաջորդ անգամ, շատ հետաքրքիր զրույց կունենանք, արդեն ես էլ սլայդ շոուներով ցուցադրելով, որ իրանց մոտ լավ յուրացվի, կխոսենք պլանավորումից հաջորդ անգամ։ Դու սկսի քո թեման։ Ագայ ջան, ապրես շատ, շատ օգտակար խորհուրդներ էր։ Աղջիկներ ջան, կարծում եմ գործի հիմքը հասկացաք, ինչ ընդհանրապես իրանից ներկայացնում աշխատանքը Faberlic-ի հետ։ Նախ ասեք, տեսնեմ իմ ձայնը նորմալ լսվում է։ Ձին ջան, կներես մի հատ բան էլ ասեմ ու վերջ, հա։ Ամենից Յաննայի ասացի հետ կապված ասեմ, նայեք, Faberlic-ի հետ աշխատանք կա, համագործակցություն կա, բայց այդտեղ կարևորը ձեր անձն ա, թե դուք ինչի համար եք եկել այդտեղ, դուք ինչի եք ձգտում, դուք պետք է հասկանաք, որն ա ձեր դրդապատճառը, ձեր շարժառիթը, որն ա, դուք ինչի եք ուզում հասնել, եթե դուք չունեցաք այդ նպատակը կոնկրետ, դուք անիմաստ ժամանակ եք վատնելու։ Ես բոլորիդ կոչ եմ անում, որ հենց այսօրվանից, եթե չեք մտածել, նստեք ու մտածեք ու գրեք թղթի վրա, թե դուք ինչ եք ուզում, որովհետև հաջորդ թեման, հենց պլանավորում թեման, դրա հետ է կապվածնելու, մենք քննարկել ենք նաև ձեր նպատակները, ինչ եք դուք ուզում, ինչ եք ձգտում, ինչ եք եկել մեր թիմ կոնկրետ, որ ինչի հասնեք, ինչ գումարի չափի, ինչ նպատակի, ձեր անձն ենք բերում առաջ, իսկ մնացածը միջոցներ են, Faberlic-ը կազմակերպություն է, որը մեզ վճարելու է ցանցային մարքեթինգ ճիշտ կազմակերպելու, լավ կազմակերպելու համար, լավ կազմակերպենք, մեծ կազմակերպենք, լավ փողերենք աշխատելու իրար հետ, ուղակի միջոցա, որը լավ ա վարձատրում, այդքան մի բան, պետքա դուք դա հենց սկզբից հասկանաք ու մնացածը հասկանաք ձեր անձն ա ստեղ ու նաստավնիկի հետ աշխատանքը, ամենակարևորը դա ա, հենց հիմք ասածը դա ա։ Դե Ձին ջան, դու շարունակի, ես հնարավոր է քեզից դուրս գամ, ձեր ձայնագրությունը անպայման կլսեմ, եթե հարմար չլինի մնա մինչև վերջ։ Այո ջան, հայնո աննա մեզ միացան, բարի երեկո, նորեկներին ասեմ, Գոհարն ու Աննան ևս ձեր նաստավնիկներից են, ցանկ որպես ծանոթություն։